Ուրեմն բարև բոլորին, ես Արինան եմ, սիրելի հետևորդներ, այսօր ես արթնացել եմ վաղ առավոտյան, որովհետև մենք ուղևորվելու ենք արդեն դեպի տուն։ Այո, ես պատրաստել եմ իմ ողջ իրերը, ինչպես տեսնում եք, այստեղ արդեն գիրք նաև ունեմ գրած, որը ինձ հետ տանելու եմ։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, մենք այժմ կուղևորվենք և այս ամենով մենք կկիսվենք գյուղացիների հետ, սիրելի հետևորդներ։ Դե ինչ, ես արդեն պատրաստել եմ իմ նավակը և շտապեմ։ Սիրելի հետևորդներ, ես արդեն ճանապարհի վրա եմ։ Մի զարմացեք, game mode-ս փոխվեց, անսպասելի։ Այո, մի զարմացեք, այն ես եմ փոխել, բայց մի զարմացեք, էլի եմ կրկնել, ինչքան ասացի, մի զարմացեք, մի զարմացեք, արդեն մենք ուղևորվում ենք, ես ինչ-որ բան տեսա՞, չէ։ Մի խոսքով, շուտով մենք կհասնենք ինչ-որ մի ափ մոտակա, հուսամ, և կհանդիպենք գյուղացիներին, նրանք գալու են ինձ մոտ, և մենք պետք է որ նրանց հանդիպենք։ Սիրելի հետևորդներ, տեսեք, ես ինչ հանդիպեցի, ավելի ճիշտ, ինչ գտա։ Եկեք տեսնենք, թե այստեղ ինչ կարող ենք գտնել, ինչ որ մի հետաքրքիր բաներ հաստատ այստեղ կլինեն։ Այո, золото, ոսկի, սիրելի հետևորդներ, եկեք սրանք դնեմ այստեղ։ Ինձ թվում է, որ մենք այս ամեն ինչով պետք է կիսվենք ժիտելների հետ, որովհետև նրանք արժանի են այս ամենին, բայց իրոք, սիրելի հետևորդներ, կարող ասում, դուքը վերցնենք, սարքենք մեր բանը, մեր նավակը սունդուկով, թե չարժե, ոյ, մռազլի է, որ ես game mode մեկում եմ։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ, կարծում եմ, որ այդ մի золото բլոկը ես կարողանամ նույնիսկ game mode մեկից հետ վերցնել, իսկ սունդուկը, ի դեպ, իրոք կարելի է վերցնել, գիտեք։ Մի զարմացեք, այո, ես ինձ դրեցի ևս մեկ золото։ Լավ, եկեք վերցնենք այս սունդուկը, որովհետև ես կարծում եմ, որ այն մեզ պետք կգա, և շարունակում ենք ճանապարհը։ Ի դեպ, մենք արդեն համարյա հասնում ենք, ժիտելները մոտավորապես այն մասերն են մեզ սպասում։ Դե ինչ, եկեք շարունակենք, իսկ նավակը մեր կսարքենք երևի մի քիչ ավելի հետո, որովհետև հիմա ես շտապում եմ գտնել այդ վայրը, որտեղ ժիտելներն են լինելու, նրանք պետք է որ մոտակա այս մասերը լինեն։ Դե ինչ, հուսամ, որ մենք շուտով նրանց արդեն կհանդիպենք, իսկ կարծում եմ, որ վիդեոն այնքան երկար տևեց, որ արդեն երևի դա կտեսնեք մյուս սերիայում, իսկ այս սերիան կարծում եմ ձեզ հետաքրքիր էր, որովհետև սա սերիա 5-ն էր։ Դե ինչ, հետևորդներ, մենք կհանդիպենք արդեն մեր մյուս սերիայում ժիտելների հետ։ Այսօր այսքանը, դրեք լայքերը, բաժանորդագրվեք իմ ալիքին, խնդրում եմ։ Պակա, պակա բոլորին։